Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Եվ այժմ կշարունակեմ զրուցել հրամանատար Օթաչու քաղաքացիական ավիացիայի միջազգային կարգավորների մասնագետ ավիացիայի գծով Հայաստանի վարչապետի նախին խորհրդական Հակոբ Ճաղարյանի հետ։ Պարոն Ճաղարյան, կխնդրեմ մեր զրույցը սկսենք սկզբից։ Պարոն Ճաղարյան, ինչ վերաբերում է Կապանի օթանավականին, Հայաստանի կառավարությունը բանակցություններ է վարում, որպեսզի այն վերածվի միջազգային օթանավականի, դուք ասում եք, որ այստեղ որոշակի խնդիրներ եք տեսնում, հա, նախ սկսենք այդտեղից, թե ինչու՞ն է խնդիրը ըստ ձեզ և այդ հերանեկարի մասով միջազգային օթակայան ունենալու կապը։ Ճիշտ ասած, ես այդտեղ ոչ թե որոշակի խնդիրներ եմ տեսնում, ես այդտեղ մենակ խնդիրներ եմ տեսնում եւ նպատակահարմարություն։ Այսինքն նպատակահարմարության բացակայություն, բացարձակ բացակայություն։ Պետությունը պատրաստվում է Կապանի օթանավականը դարձնել միջազգային օթանավակայան եւ դրա շուրջ բանակցություններ է վարում Զվարթնոց օթանավականի կառավարչի հետ, Արմենիա միջազգային օթանավականներ ընկերության հետ։ Առաջին հարցը, ես չգիտեմ նախորդ մասում հնչեց դա թե չէ, իմ հարցը հետեւյալն է. ով է թռնելու այդ, ով է թռնելու այդ ուղևորները, ովքեր են լինելու։ Երկրորդ հարցը, որ շատ կարևոր է, ով է իրականացնելու այդ թռիչքները։ Երրորդ խնդիրը, որ ես տեսնում եմ, ինչ օթանավանականով, ինչ օթանավով եւ դեպի որ ուղությունները։ Կապանի օթանավականը յուրահատուկ օթանավական է, այն գտնվում է Խորը փոսի մեջ, որտեղ վայրեջքները թեկուզ երկու ուղությամբ են, թռիչք կարելի է կատարել միայն մեկ ուղությամբ դեպի Գորիս դեպի Զանգելան, այդ ուղությամբ կարելի է կատարել թռիչքներ։ Կապանի օթանավականի շրջակա սարերն այնքան բարձր են, որ միջազգային պահանջներով անվտանգության գրադիենտ այդպիսի հասկացողություն կա, երբ օթանավի շարժիչներից մեկը խափանվում է, մյուս շարժիչով կամ մյուս շարժիչներով օթանավը ի վիճակի լինի կատարել թռիչքի անվտանգ պրոցեդուրան։ Կապանի օթանավականը դրա հնարավորությունը չի տալիս։ Երրորդը, այնքան բարձր է այդ գրադիենտը կողքի սարերը, որ այնտեղ հնարավոր չի որևէ մեծ օթանավով թռիչքներ կատարել, այսինքն Boeing-ների եւ Airbus-ների մասին խոսք չկա։ Նրա Կապանի օթանավականի թռիչքային ընդամենը 1750 մետր է սովետական ժամանակներին, որտեղ որ թռիչքներ են կատարում 3 շարժիչանոցյակ կարոզում օթանավերը, եւ թռիչքի ժամանակ, այսինքն վերթիրի հայերեն թարգմանած զլոտ բառը, թեյքով բառը, մենք մտնում ենք Ադրբեջանի տարածք, մինչև 600 մետր բարձրն ենք հավաքում եւ սարի վրից նոր անցնում ենք դեպի Գորիս։ Այսինքն չկա այնպիսի օթանավ, որը որ հնարավորություն ունենա այնտեղից կոմերցիոն թռիչքներ կատարել։ Երկրորդ խնդիրը, ուր է պատրաստվում թռնի միջազգային թռիչքները, հաշվի առնելով նախորդ ասածս, որ թռիչքային կարճ է, կողքի սարերը բարձր են, օթանավը անվտանգ վեր բարձրանալու հնարավորություն չունի, ուր է պատրաստվում թռնի Ֆիզուլի։ Պարոն Ճաղարյան, դուք կարծում եք, որ Նախիջևան այդ ամենը չեն հաշվարկել։ Ինչպես դուք կարծում եք, որ այդ խնդիրները հաշվարկված չեն։ Ես վստահ եմ, որ հաշվարկված չեն, որովհետև ցանկացած թռիչք կազմակերպելու համար պետք է թռիչքը սկսել ոչ թե օթանավականը միջազգայինի վերածելուց, այլ օթանավականը միջազգային վերածելու պահանջ պիտի լինի հաշվարկած ուղևորա փոխադրման տրաֆիկի հիման վրա։ Ասեք, մի հոգու ազգանուն Հայաստանի այսօրվա կառավարությունում կամ նույնիսկ Հայաստանում ընդհանրապես, որը որի վիճակի է, այդ ամեն ինչը վերլուծի։ Ես գիտեմ մի հոգու անուն, բայց դա բավարար չի։ Մեկ է, ես ինքս զբաղվում եմ դրանով, մեկ է, ես տարբեր միջազգային սայտերում, միջազգային ծրագրերում հետևում եմ Հայաստանից տեղափոխվող ուղևորափոխադրումների, ուղևորների, որտեղից որտեղ են գնում թռած ուղությունների վրա, բայց
առանց այդ ամեն ինչը հաշվարկելու, առանց հասկանալու, որ կա դրա պահանջարկը, իսկ դրա պահանջարկը ես հաստատ ասում եմ չկա, հաստատ չկա, հիմա ես դա կհիմնավոր եմ, ընդեղ մտցնել հաղորդման նախաբանում ձեր արդեն իսկ թվարկած ծառայությունները վճարել է ծառայությունների համար, երբ որ ընդեղ ուղևոր չի լինելու, հաշվի առեք, տարին ունի 52 շաբաթ, Երևան կապան թռիչքները կատարվում են շաբաթը 2 անգամ, այսինքն 104 անգամ ամենաշատը, բավականին հաճախ եղանակային եւ այլ ուղևոր չլինելու պայմաններով այդ թռիչքները, այդ 104 թռիչքն չեն կատարվում, այսինքն տարեկան կատարվում է 60 թռիչք ամենաշատը, 70 լավ 80 արտասահման, քանի ուղևոր է տեղափոխելու, ուր է տեղափոխելու, որը որ շատ կարևոր է, ինչ օթանավով է տեղափոխելու, երբ որ կապանի օթանավակայանի բնական աշխարհագրական պայմանները թույլ չեն տալիս թռնել, թռիչքներ կատարել ամբողջական բեռնվածությամբ եւ նավթի քանակով, որտեւ օթանավի ցանկացած օթանավ ունի իր թռիչքային մաքսիմում թույլատրելի քաշը, այդ թույլատրելի քաշի մեջ մտնում է օթանավի սեփական քաշը, նավթը, վառելիքը եւ ուղևորներն ու բեռը։ Կապանի օթանավակայանը դեռևս սովետական տարիներին իր 1750 մետրանոց թռիչքով 17 տոննա թռիչքային քաշի թույլ տվություն ունեցող, ավելի ճիշտ 17.2/40-ը թույլատրելի էր թռիչք կատարել ընդամենը 14.8 տոննա քաշով, որը որ պակասում էր ջերմաստիճանի բարձրացման դեպքում, որը պակասում էր մթնոլորտային ճնշման պակասման ցածրանալու դեպքում, որը պակասում էր հետընթաց քամու դեպքում եւ այլն, այն ինչ որ ավիացիայի մասնագետները գիտեն, եւ ես հիմա չեմ խորնա դրա մեջ, որովհետեւ այս հաղորդումը լայն լսարանի համար է, այսինքն այդ սահմանափակումներով հանդերձ կապանից թռիչքներ հնարավոր չի կատարել, նույնիսկ դեպի Ռուսաստանի ամենամոտիկ կետը, Վլադիկավկազ կամ Նալչիկ օթանավականը հնարավոր չի թռիչքներ կատարել դեպի Վրաստան, հնարավոր է թռիչքներ կատարել դեպի Ջուլֆա եւ Իրանական Ջուլֆա, եւ ես մեծ կասկածի տակ եմ դնում դեպի միջև Թեհրան թռիչք կատարելու հավանականությունը։ Եթե դու միջազգային թռիչքներ ես կատարում, ուր ես այդ թռիչքները կատարելու, դեպի ուր, եթե դա միջազգային օթանավակայան է լինելու։ Ընդհանրապես Հայաստանի ժամանակ այսօրվա կառավարությունը անհեթեթությունների ռեկորդ սահմանած կառավարություն է, այս կառավարությունը պատրաստվում է Գորիսի օթանավակայանը վերակառուցել, Երևան կապան տարեկան ամենաշատը 104 թռիչք կատարելու համար, որից իրականանալու էր ոչ ավել քան 60-70-ը ամենաշատը, եւ որպես նրան ռեզերվային օթանավական, որինչ այդ օթանավը L410-ը, որ թռիչքները կատարում դեպի կապան, ժամ ծախսում էր մոտավորապես 400 կիլոգրամ նավթ, եթե եղանակը փչանա, նա ավելի հեշտ է 100-150-200 կիլոգրամ նավթ ծախսի վերադառնա Երևան, քան մի ամբողջ Գորիսի օթանավական վերանորոգես, եւ գնել Սանտոսյանը նույն ազգային ժողովում նույն հաջողությամբ հայտարարել էր, որ մենք վերակառուցել ենք Գորիսի օթանավականը, եղբայր, ինչի համար ես վերակառուցում Գորիսի օթանավականը, նույնիսկ եթե դա լինելու է ոչ Հայաստանի պետական բյուջեի ծախսերով, իսկ ես կասկածներ ունեմ, որ դա պետական բյուջեի ծախսերով է լինելու, նույնիսկ եթե լինելու է ինչ որ ներդրումային ծրագրով, ներդրումային ծրագրում նույնպես ինչ որ բանի համար են քեզ տալի այդ գումարը, ինչի դիմաց դու պետք է ինչ-որ բան վերադարձնես, իսկ հիմա այսօր Հայաստանում 150,000 փախստական ունեցող, տարհանված հայրենակից ունեցող երկրում ծախսել գումար Գորիսի օթանավականը որպես տարին մի քանի թռիչք կատարող փոքր օթանավի ռեզերվային օթանավական սարքելու, և կապանի օթանավականը վերածելու անհասկանալի ուղություններով թռիչք կատարելու համար միջազգային օթանավականը, ես համարում եմ պետական գումարների մսխման ոչ նպատակային ծախսման միջոց,
Եվ կոչ եմ անում այս կառավարությանը եւ ազգային ժողովին այդպես տխմարություն չանել, որովհետեւ ոչ կառավարությունն է անմահ, ոչ էլ իշխանությունը։ Շուտ թե ուշ դա փոխվելու է եւ դրա համար հարց է առաջանալու, ձեր առաջ հարց է դրվելու. Ինչի վրա է ծախսել այս գումարները։ Ու պետք է պատասխանել այս հարցին։ Շատ շնորհակալ եմ պարոն Ջաղարյան դիտարկումների համար։ Վստահ եմ այս տեղեկության վերաբերյալ դեռ մենք հնարավորություն կունենանք ավելի մանրամասն զրույցի։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի հրամանատար Օթաչու քաղաքացիական ավիացիայի միջազգային կարգավորների մասնագետ, ավիացիայի գծով Հայաստանի վարչապետի նախկին խորհրդական Հակոբ Ջաղարյանի հետ։